Կենտրոն եւ նոր կմարաջ վարչական շրջանների դատարանի դատա որ Գագիկ Խանդանյանը հունիսի 26-ին կայացրել է Հայաստանի պատմության մեջ աննախադեպ դատական ակտ, պարտադրելով երկու լրատվամիջոցի բացահայտել իրենց մի հրապարակման տեղեկատվության աղբյուրը։ Իլուրեմ Կայքը եւ հրապարակ օրաթերթը գրել էին, որ մայիսի 7-ին Շիրակի ոստիկանապետ Վարդան Նադարյանը կանգնեցրել է Մշամարտիկ օլիմպիական չեմպիոն Արթուր Ալեքսանյանի մեքենան, բնություն գործադրել նրա եւ նրա եղբոր նկատմամբ, զենքով սպառնացել նրանց։ Ալեքսանյան եղբայրները ոչ հերքել, ոչ էլ հաստատել էին, որ նման միջադեպ եղել է։ Ոստիկանությունը եւս չէր հաստատել միջադեպի իսկությունը, ինքը Նադարյանը լուրերը համարել էր անհետետություն։ Իլուրեմը եւ հրապարակ օրաթերթը գրել էին, որ իրենց աղբյուրը, որը չի ցանկանում բացահայտել անունը, հաստատում է, որ նման միջադեպ եղել է։ Մայիսի 30-ին հատուկ քնչական ծառայությունը որոշեց Գյումրիի միջադեպի արդիվ քրեական գործ հարուցել պաշտոնյական լիազորությունները չարաշահելու հոդվածով։ Արարքը ենթադրում է 2-6 տարվա ազատազրկում։ Իլուրեմի խմբակի Քրիստինե Խանոմյանը համաձայն չէ, որ Գյումրիի միջադեպի արդիվ աղբյուրի բացահայտման պարտադրանքը արդարադատության իրականացում է։ Գործը բացահայտելը ավելի շատ այդ, այսպես ասած, գողացած գույթն է, իսկ իրական պատճառը գտնել են գաղտնի աղբյուրներին, ովքեր քիչ թե շատ ինֆորմացիոն արտահոսք են անում լրատվամիջոցներին, եւ երևի ավելի շատ այդ աղբյուրներին են ուզում վախեցնել, որտեղ իրենք հասկանում են, որ ԶԼՄ-ները այնքան բան են տեսել, որ մեզ վախեցնել չի լինի բնականաբար։ Խանոմյանն ասում է, որ անկախ ամեն ինչից իրենք տեղեկատվության աղբյուրը բացահայտել չեն պատրաստվում։ Մենք մեր աղբյուրներին հենց այնպես չենք բացահայտի, կամ ընդհանրապես չենք բացահայտի, որովհետև մենք վստահ չենք, որ այդ աղբյուրը բացահայտելուց հետո խնդիր չի ունենա, առավելևս որ պարզ տեսնում ենք, որ նրանց նպատակը հենց այդ աղբյուրների համար հետագա խնդիրներ ստեղծել։ Կա իհարկե լրատվություն, որի աղբյուրը նույնիսկ կարդալուց արդեն պարզ է, թե ով է, ինչ նպատակով է տվել, եւ կա լրատվություն, որն իսկապես արտահոսք է, այսպես ասած, իշխանության ներսում կամ նրանց մոտի կանգնած մարդիկ, չունենալով այդքան խիզախություն կամ գոնե այս պահին ցանկություն հրապարակավ ներկայացնել իրական իրավիճակը, ինչ հարցերի շուրջ իրանք անանուն տալիս են մեզ այդ ինֆորմացիան։ Հիմա եթե իրանք մեզ պարտադրեն եւ մենք գնանք այդ քայլին, բնականաբար սա դառնալու է նախադեպ։ Եվ նախադեպ վատ իմաստով, որովհետեւ վատ իմաստով այն առումով, որ մի դեպքում լրատվամիջոցները կլինեն արդեն ավելի մեծ ճնշման տակ, մյուս կողմից խնդիր կլինի այդ մարդկանց համար, ովքեր թեկուզ անանուն, բայց իրենք էլ են ուզում իրենց լուման ներդնել, ասենք ժողովրդավարության կարգեր հաստատելու գործում։ Իլուրեմի եւ հրապարակ օրաթերթի շահերի ներկայացուցիչ իրավաբան Արմեն Խաչատրյանը հուլիսի 8-ին դիմել է վերաքնիչ դատարան, բողոքարկելով աղբյուրը բացահայտելու վերաբերյալ դատարանի որոշումը։ Ըստ նրա, դատական ակտը կայացվել է մի շարք նորմերի խախտմամբ։ Կան ընթացակարգով, որ որոշումը կայացրել է դատարանը, դա նյութական եւ դատավարական նորմերի, մի շարք նորմերի խախտումներով է կայացվել որոշումը, ինչը բավականին շատ եւ ամուր հիմքեր տվեց բողոքարկման համար։ Նախ եւ առաջ հրապարակը եւ Իլուրը իմ վստահորդները պետք է ներկայացված լինեին, ծանուցված լինեին այդ քննությանը, որի ընթացքում անհրաժեշտ էր պարզել, արդյոք նախաքննություն իրականացնող մարմինը սպառել է բոլոր այլ ընտրանքային ճանապարհները, տեղեկություններ, ապացույցներ հավաքելու, թե ոչ, որովհետև միջազգային իրավունքը մամուլի լրատվամիջոցի լրագրողի այդ իրավունքը, աղբյուրը չբացահայտելու իրավունքը, այնքան է կարևորում, որ դա դիտարկվում է որպես ծայրահեղ միջոց։ Եվրոպայի նախարարների խորհուրդը 4 պայման ունի, որոնցից մեկը ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություններն են, բայց այդ հանցագործությամբ պետք է, որպեսզի լրատվության աղբյուրը բացահայտելու միջնորդությամբ դիմի դատարանին, պետք է նա հիմնավորի, որ դա այդ քայլը պահանջում է հասարակության քրեա իրավական կենսական շահ։ Մենք չենք կարող եվրոպական միջազգային իրավունքը կամ եվրոպական դատարանի կայացրած նախադեպերը հաշվի չառնել, դա մեր օրենսդրության իմպերատիվ պահանջ է, եւ այդ նորմերը մեր Հայաստանի Հանրապետությունում գործում են ուղղակիորեն։ Փաստաբան Վահե Գրիգորյանն ասում է, որ աղբյուրների գաղտնիության ապահովման վերաբերյալ մարդու իրավունքների եվրոպական դատարանը ձևավորել է ընդարձակ նախադեպային իրավունք։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը ընդարձակ նախադեպային իրավունքը ձևավորել է սկզբապակցությամբ
Միացյալ Թագավորության եւ Ավստրիայի դեմ գործերով Եվրոպական դատարանը հատուկ ընդգծել այդ միջամտության համաչափության հարցը, ինչպես նաեւ այդտեղ մի շարք ստանդարտներ են սահմանել, որոնք պիտի բավարարվեն նման դեպքերում լրագրողական տեղեկատվության աղբյուրները հրապարակելու պարտադրելու դեպքում։ Մեդիադաշտի որոշ ներկայացուցիչներ մտավախություն էին հայտնել, որ այս դեպքը կարող է վատ նախադեպ եւ լրատվամիջոցների վրա ճնշման նոր միջոց դառնալ։ Այս տեսակետի հետ համաձայն չէ մեդիա նախաձեռնությունների կենտրոնի տնօրեն Նունե Սարգսյանը։ Քանի որ ֆիքսված է այդ վտանգը ցանկացած լրագրողի համար, միշտ գոյություն ունի, այսինքն լրագրողը միշտ պետք է իմանա, որ մի պահ կարող է պատահի, ասնի գործը դատարան եւ այդ պահանջը լինի։ Այդ իմաստով իհարկե պատասխանատվության զգացումը եւ հնարավորությունը մաքսիմալ պաշտպանել ամեն դեպքում աղբյուրները պետք է լրագրողի համար լինի իր մասնագիտական աշխատանքի կարևորագույն մասը։ Հետքերի մի խմբագիր Էդիկ Բաղդասարյանը վստահ է, որ անկախ ամեն ինչից լրագրողը չպետք է բացահայտի իր տեղեկատվության աղբյուրը։ Չեմ կարծում, որ կարող է նախադեպ դառնալ, չգիտեմ, ես կարծում եմ, որ այդ դատավորի հարցը պետք է տնման որոշում կայացրած դատավորի հարցը պետք է արդարության խորհրդում նշել, որտեղ դատավորը գոնե մի քիչ պետք է իմանա, չգիտեմ, եվրոպական դատարանի վճիռները, հետո սա այն գործը չէ, որ լրագրողին պետք է պարտադրեն կամ արժե նույնիսկ դրա համար լրագրողին պարտադրել ինֆորմացիայի աղբյուրը բացահայտել։ Լրատվամիջոցները տասնյակ հարյուրավոր փաստեր են հրապարակում պաշտոնյաների մասին, ոչ մեկով չի զբաղվել հատուկ հնչական ծառայությունը, եւ այս, չգիտեմ, այսպես ասած, այս անմեղ նյութի վրա լրագրողին պարտադրում են, ուղղակի լրագրողը պետք է հրաժարվի ցուցմունք տալուց։ Գլխավոր դատախազ Գևոր Կոստանյանը օրեր առաջ անդրադառնալով այս թեմային հայտարարեց, որ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների պայմաններում լրագրողը կարող է դատական կարգով պարտավորեցվել հայտնել իր տեղեկատվության աղբյուրը։ Խնդիրը վերաբերում է նախաքննության գաղտնիկը հրապարակելու անթույլատրելության մասին, որովհետև նախաքննության գաղտնիկը հրապարակելը քրեական հանցագործություն է։ Նախաքննության գաղտնիկ հրապարակելու հանցագործության սուբյեկտը չի կարող լրագրողը լինել։ Հանցագործության սուբյեկտը կարող է լինել դատավարության մասնակիցը, այսինքն մեղադրյալ, կասկածյալ, տուժող, վկա, փաստաբան, փորձագետ, քննիչ, դատախազ, որոնք որ գործին մասնակից լինելու փաստով տեղեկանում են նախաքննությամբ ձեռք բերված տվյալներին, եւ հետեւաբար իրենք են հանցագործության սուբյեկտը։ Լրագրողը ցանկացած պարագայում կարող է լինել միայն երկրորդային սուբյեկտ տեղեկատվություն կրող երկրորդային սուբյեկտ։ Այդ նշանակում է, որ որևէ մեկ այդ դատավարության մասնակիցներից այդ լրագրողին ասել է, եւ լրագրողին քրեական պատասխանության հիմք երբեք չի կարող լինել։ Խնդիրը վերաբերում է նրան, որ եթե դա էլ զանգվածային լրատվության մասին օրենքն է սահմանում, 5-րդ հոդվածը, եթե չեմ սխալվում, որ ծանր եւ առանձնապես ծանր հանցագործությունների պայմաններում լրագրողը կարող է դատական կարգով պարտավորեցվել հայտնել իր տեղեկատվության աղբյուրը, դա նշանակում է, որ եթե լրատվամիջոցով համապատասխանաբար հանցագործության մասին տվյալ նախաքննության վերաբերող տվյալներ են հրապարակվում, ապա լրագրողը հրավիրվելու է նախաքննության մարմին, առաջարկվելու է հայտնել իր տեղեկատվության աղբյուրը։ Դա լրագրողի իրավունքն է, կուզենա կհայտնի, կուզենա չի հայտնի։ Եթե ինքը օգտվեց իր իրավունքից եւ չհայտնեց, եթե դա վերաբերում է ծանր եւ առանձնապես ծանր հանցագործություններին, ապա նախաքննության մարմինը համապատասխանաբար կորոշի մտնի համապատասխան միջնորդությամբ դատարան պարտավորեցնելու համար լրագրողին, թե ոչ։